Կապանում տրվեց արեստական բանականության սերունդ ծրագրի մեկնարկը։ Նախաձեռնությունը բազմաբավանդակ է եւ նրա երկարաժամկետ նպատակն է արեստական բանականության ոլորտում ստեղծել ուղի նորարար եւ հետազոտող աշակերտների համար։ Հարց ու պատասխանի միջոցով ծնողներն ու աշակերտները ծանոթացան ծրագրին եւ ստացան հուզող հարցերի պատասխանները։ Պետք է խոստովանեմ, որ շատ լավ իմաստով զարմացած ենք մարզային այցերից, որովհետև կարծում ենք շատ ավելի շատ են լինելու վարկածներ, որ արհեստական բանականությունը վնասակար է, որ կարող է բացասական ազդեցություն ունենալ մեր կյանքի վրա, բայց շատ մեծ ոգևորվածություն ենք տեսնում թե աշակերտների, թե ծնողների կողմից այս ոլորտ խորանալու վերաբերյալ, ինչին շատ ուրախ ենք։ Իհարկե հետաքրքիր է ծնողներին հեռանկարը ինչ է, այսինքն դպրոցում սովոր որեցին, իսկ ինչ հետո, եւ այդեղ էլ, քանի որ ինչպես ասացի, երկարաժամկետ է ծրագիրը եւ մենք աջակցելու ենք աշակերտներին եւ բուհականում եւ դրանից դուրս ոնց որ տեղի ունեցող հնարավորությունների մասով, դա շատ հուսադրում է եւ ավելի շատ է ոգեավորում ծնողներին, որ իրենք կիմանան, որ կա շարունակականություն այս նախաձեռնությանը։ Դասընթացները չեն լինի արտադասարանական ձևաչափով, դասացուցակի մաս կկազմեն։ Ժամանակակից եւ ճկուն ուսուցման համակարգի շնորհիվ աշակերտները ձեռք կբերեն համակարգչային նորարարական եւ ստեղծագործական հմտություններ, ինչպես նաեւ ծրագիրը կօգնի պատանիներին կողմնորոշվելու ապագա մասնագիտության հարցում։ Որպեսզի կարողանանք արհեստական բանականության սերունդ ծրագիրը արդյունավետ իրականացնենք, շատ կարեւոր է այստեղ համակարգիչների եւ ինտերնետի հասանելիությունը եւ գնահատելով դպրոցի կարիքները եւ նաեւ հաշվառնելով Սյունիքը որպես ռազմավարական մարզի լինելը, մենք որոշում կայացրեցինք, որ Հայաստանի գիտության և տեխնոլոգիաների հիմնադրամը համակարգիչներ կնվիրի հենց Կապանի թիվ 2 ավագ դպրոցին, որպեսզի երեխաները կարողանան արդյունավետ դասընթացը իրականացնեն և մասնակցեն։ Մաթեմատիկան առկա ձևաչափով է և մաթեմատիկայի ուսուցիչների հետ ենք մենք աշխատում, նրանց տրամադրելով ուսումնամեթոդական նյութեր առկա դասընթաց կազմակերպելու համար։ Python-ի և արհեստական բանականության դեպքում կա արտաքին մասնագետի ներգրավում մեր հիմնադրամի կողմից և դասընթացներ հիբրիդային եղանակով են։ Լաբորատորիայի հանդիսավոր բացումից անմիջապես հետո աշակերտները հնարավորություն ունեցան նստելու համակարգիչների դիմաց եւ ուսումնասիրելու։ Նրանք հասցրել են գրանցվել եւ անհամբեր սպասում են, թե երբ կսկսվեն դասընթացները։ Սպարտակը քերու խորհրդով է ընտրել այս ոլորտը, զբաղվում է ինքնակրթությամբ եւ բաց չի թողնում այս հնարավորությունը։ Այստեղ ուսումնասիրելու եմ, ինչպես նշվեց, 10-որ դասարանում խորացված մաթեմատիկա եւ Python, հետագայում ուզում եմ անցնել աշխատանքի որպես back-end ծրագրավորող։ Կապանի թիվ 2 ավագ դպրոցի տնորենը կարևորում է նման լաբորատորիայի առկայությունը։ Նաև նշում է, որ նոր 15 համակարգիչները կկարողանան օգտագործել ոչ միայն արհեստական բանականության դասընթացի ժամանակ, այլև դրանից դուրս։ Արհեստական բանականության սերունդ ծրագիրը, կարծում եմ, սպասված է, անհրաժեշտ է, կարևոր է, եւ այս ամենը հաշվի առնելով դպրոցը մասնակցեց մրցույթին եւ ընդգրկվեցին հանրապետության 16 դպրոցների ընտրված 16 դպրոցների շարքում, որի համար շատ ուրախ ենք։ Այս տարվա սեպտեմբերից ծրագիրը կփորձարկվի Երևանում եւ 6 մարզերի 16 դպրոցներում, ընդգրկելով շուրջ 250 աշակերտ եւ 40 դասավանդող։ Ծրագիրը նպատակ ունի ընդլայնվել եւ հասանելի դառնալ հանրապետության բոլոր մարզերում, ապահովելով մրցունակ սերունդ։